Այո, Հայաստանի քաղաքական դաշտը դառնում է այնպիսին, ինչպիսին Ադրբեջանի քաղաքական դաշտն է, տոտալ ադրբեջանականացում է գնում, հետապնդումներ ընդդիմադիր քաղաքական գործիչների հանդեպ, աջ ու ձախ ձերբակալություններ։ Ադրբեջանում չկա ընդդիմություն, Ադրբեջանում չկա ազատ մամուլ, Ադրբեջանում չկա ազատ քաղաքացիական հասարակություն, եւ մենք տեսնում ենք, որ նույն պրոցեսը շատ արագ տեմպերով գնում է Հայաստանում քաղաքակիրթ աշխարհի բաց աչքերի ներքո, նրանց լռության եւ շատ դեպքերում նրանց համաձայնության եւ ծափահարությունների ներքո։ Բոլոր ընդդիմադիրները պիտի լինեն բերդերում, լավ ընդդիմադիրը բերդում գտնվող ընդդիմադիրն է, երկրում պիտի տոտալ վախի մթնոլորտ լինի, ազատ մամուլին էլ ա շուտով հասնելու ռեժիմի ձեռքը, եւ գնում է ուղղակի սինխրոնիզացիա ադրբեջանական սուլթանատի եւ Հայաստանի քաղաքական դաշտի միջև։ Հայաստանի քաղաքական դաշտը սպանվում է, այլախոհությունը սպանվում է, ազատ խոսքը, ազատ կարծիքը սպանվում է, եւ ժողովուրդը պիտի լինի վախի մեջ, որ չփորձի մտածել անգամ սեփական իրավունքների մասին։